Շնորհակալություն։ Պան Քոչարյան, դուք ձեզ համարում եք Ղազինյանական, թե Դավիթ Հարությունյանական դպրոցի օրինակ ներկայացուցիչ, և վստահ եմ ձեզ հայտնի է, որ այդ մարդիկ դեմ են դատաիրավական համակարգը բարեփոխելու այն ջանքերին, որոնք վերջին շաբաթներին ազդարարվել է ամենաբարձր մակարդակով, այդ թվում նաև անցումային արդարադատության և որպես դրագործիկ վեթինգի վերաբերյալ, որն է ձեր դիրքորոշումը այդ մարդկանց տեսակետի առնչությամբ, և ուզում եմ, որպեսի նկարագրեք և ախտորոշեք դատական իշխանության այսօրվա ամենա այսպես ցավոտ կողմը, հիվանդ հատվածը, պատճառները, որն է ի վերջո դատական իշխանության այսօրվա, ուրեմն այս վիճակի հիմնական պատճառը ձեզ, այն ունի ներքին պատճառներ, թե այլ ազդեցություններ են նրան հասցրել այս վիճակին, արդյոք հնարավոր էր միայն ճնշելով կամ գործադիրի այսպես ուղիղ միջամտությամբ դատական իշխանությունը հասցնել այսպես այսպիսի ուրեմն դրության, երբ հասարակության լայն շրջանակների կողմից այսպես տոտալ անվստահություն կա այդ իշխանության նկատմամբ, և ինչպես եք դուք անձնապես պատրաստվում ուրեմն այդ վիրահատական ուրեմն գործողություններին մասնակցել։ Շնորհակալություն։ Առաջի հարցի հետ կապված հենց միգուցե հենց բուն հարցադրումը ինչ-որ բան է ենթադրում, ոնց որ առնվազն ենթադրում է այն, որ իրավաբանները կարող են լինել կամ, ինչպես նշեցիք, մի ճամբարի կամ մյուս ճամբարի, ինձ թվում է, որ այդ տարանջատումը բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Եվ ինչ վերաբերվում է կոնկրետ անձանց, ապա կարող եմ ասել, որ երկուսի հետ էլ ես երկար տարիներ, երկար չէ, մի դեպքում երկար, մյուսում ոչ, բայց հնարավորություն եմ ունեցել աշխատել, պարոն Ղազինյանը երկար տարիներ ղեկավարում էր Երևանի պետական, ղեկավարում է Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, ես այնտեղ դասավանդում եմ։ Ինչ վերաբերվում է պարոն Հարությունյանին, պարոն Հարությունյանի հետ էլ նաև հնարավորություն ենք ունեցել աշխատել կապված ուրեմն նրա արդարադատության նախարար այդ երկրորդ պաշտոնավարման ընթացքում։ Կոնկրետ ձեր հարցի հետ կարող եմ հստակ միանշանակ ասել, որ ոչ վետինգի, ոչ անցումային արդարադատության հիմնահարցերը նրանցից ոչ մեկի հետ երբեք չեմ քննարկի։ Ինչ վերաբերվում է ուրեմն նշեցիք այս դատա իրավական համակարգում ստեղծված իրավիճակի հետ կապված, պարոն Բաբաջանյան, երևի ես հատկացվող ժամանակը չի հերիքի, ես ուղղակի կհիշեցնեմ այն, ինչ որ նշեցի իմ ուրեմն ելույթում, հիմնական ուրեմն խնդիրները կապված են դատական իշխանության անկախության հետ, արտաքին և ներքին անկախության, և այդ անկախության ուրեմն որպես սպառնալիք կամ խոչընդոտ ես նաև կոռուպցիոն ռիսկերն եմ համարում, կարևոր ուրեմն խնդիրներ են կապված նաև գոյություն ունեցող օբյեկտիվ ուրեմն խնդիրների կապված դատավորների ուրեմն հենց իրենց կարգավիճակի պատշաճ, երաշխիքների թույլության կամ ծանրաբերվածության, աշխատանքի պայմանների և այլ և այլ։ Դա իրոք շատ բավականին բարդ և բազմագործոն խնդիր է, որպիսի հնարավոր լինել այս կարճ ժամանակում կարողանամ միանշանակ և սպառիչ ուրեմն վերլուծություն կամ պատասխաններ ներկայացնել։
Խնդրեմ արձագանքեք, պարոն Բաբաջյան։ Արձագանքի փոխարեն ես նոր հարց տամ ձեզ։ Պարոն Քոչարյան, դուք միջազգային կառույցների հետ աշխատանքի փորձ ունեք եւ կուզեմ իմանալ վեթինգի վերաբերյալ ինչ եք հասցրել ուսումնասիրել եւ որոնք են լինելու Հայաստանում վեթինգի ձեր պատկերացմամբ վեթինգի համար տեղեկատվության հավաքման աղբյուրները եւ հատկապես ուզում եմ որ այստեղ կանգ առնեք integrity-ի կամ բարեվարքության ուղղությամբ ինչ եք մտածում արդյոք մեր երկրի իրավակարգավորումները թույլ են տալիս որպեսզի մենք կարողանանք այդ կարևոր հատվածը եւս ուրեմն ներառել վեթինգի գործիքակազմի մեջ Շնորհակալություն իրոք երբ որ մենք խոսում ենք վեթինգի մասին մենք նաեւ պետք է լիարժեք ուրեմն պատկերացում ունենանք այդ ուրեմն ինստիտուտի կիրառման միջազգային փորձից եւ պետք է հստակ գիտակցել որ մենք ունենք ինչպես հաջողված այնպես էլ բացասական փորձ եւ այդ ցանկացած դեպքում մենք պետք է այդ դասերը քաղենք եւ կարողանանք այնպիսի որոշումների այնպիսի լուծումների գանք որոնք ուղղված են հենց մեր երկրի, ասենց մի քիչ բան, կոպիտ ասենք, դարդուցավների լուծմանը, մեր իրողությանը համապատասխան ուրեմն լուծումների։ Եվ այստեղ ես չէի համարի, որ մենք կաշկանդված ենք այդ միջազգային փորձով։ Մենք ազատ ենք նաև մեր լուծումները մշակելու և առաջ տանելու։ Իհարկե այդ գործընթացում համագործակցելով համապատասխան միջազգային կառույցների հետ, որովհետև ամեն դեպքում մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք հանդիսանում, եւ ես նաեւ իմ ելույթներից մեկում նշել էի, որ մեր հեղափոխության արդյունքում հաղթեցին հենց Եվրոպայի խորհրդի ուրեմն արժեքները, եւ ճիշտ չէր լինի, որ ինչ-ինչ մեր որոշումներով մենք գնանք ոնց որ ասած ինքներս մեր դեմ այդ առումով